Հայաստանի Հանրապետության կառավարությունը ներկայացնում է խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Սկզբունքային գրեթե բոլոր հարցերի շուրջ եկել ենք համաձայնության։ Իրենք այս քեյսերը նախապատրաստած ունեցել են։ Դրանք անհամատեղելի են մեր շահերի հետ։ Գալիս են ամրապնդելու իրենց այդ հարցակողական քաղաքականության հերթական փուլը։ Մենք պետք է մտածենք ապագայի մասին։ Կողմերին շատ հստակ ներկայացրել ենք այն, ինչ մենք հույս ունենք տեսնել։ Ադրբեջանում բարձրագույն հովանավորությամբ Հայաստանի Հանրապետությունը սկսել են կոչել արևմտյան Ադրբեջան։ Փորձելու են ապացուցել, որ Հայաստանի տարածքը ադրբեջանական ճակատավոր պատմական հող է։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի քաղաքական հենքը 1991 թվականի Ալմատայի հռչակագիրն է։ Պաշտոնական Բաքուն Հայաստանը արևմտյան Ադրբեջան է անվանում։ Մեր երկիրն ադրբեջանցիներով բնակեցնելու, մեր երկրի տարածքով միջանցքի մասին է խոսում, պարբերաբար սպառնում։ Պաշտոնական Երևանը հավատում է խաղաղության դարաշրջանին ու խաղաղության խաչմերուկ նախագիծն առաջարկում։ Սա դիվանագիտական հնարք է, թե ակնհայտը տեսնելու անկարողություն։ Ես չեմ կարծում, որ տեսանելին թաքցվում է, որովհետև գործող իշխանությունները նաև հավասար արժեք գնահատական են տալիս, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական գործողությունների, և դա միայն նրանց գնահատականը չէ, մենք գիտենք, որ ուղեղային կենտրոններ կան միջազգային, այդ թվում Ռաֆայել Լեմկինի անվան ցեղասպանությունների հետազոտության ինստիտուտը չափազանց կարևորագույն ուսումնասիրություններ է կատարում, և քանիցս կարմիր գոտիով է նշել տարածաշրջանը, որի զեկույցները նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպի կողմից հայտարարությունների հիմքի վրա են ընկնում։ Հետևաբար ես կարծում եմ և կապում եմ սա Հայաստանի Հանրապետության ներուժի բացակայությամբ, հավասար արժեք ռազմական գործողությունների պարագայում հետ մղելու այդ ագրեսիան, և ես սա գնահատում եմ իբրև դիվանագիտական հնարք մանևրելու, հնարավորություն չընձեռելու և պատճառաբանությունից զրկելու թշնամու, որպեսզի այդ կանխակալ ռազմական գործողությունները վերսկսի հնարավորինս մոտ ժամանակահատվածում, որը ռազմավարական պատմական նաև շանս է Ադրբեջանի համար։ Եվ ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության տեսակարար կշռով ներուժի ավելացմանը զուգընթաց, ռետորաբանությունն էլ կարող է փոխվել։ Սա մեզ նոր պատերազմ, Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիա կազմակերպելու նախապատրաստություն է թվում, օրերս այդ արեց Փաշինյանը անդրադառնալով Հայաստանի Հանրապետությունը արևմտյան Ադրբեջան կոչելու պաշտոնական Բաքվի քաղաքականությանը։ Այդուհանդերձ ապաստարաններ կառուցելու փոխարեն Երևանի իշխանությունները ամանորի են պատրաստվում։ Ինչպես կմեկնաբանեք երկու իրականությունները։ Դրանք տարբեր ծախսեր են, որոնք հույժ կարևոր են հանրության համար։ Իհարկե տեսակարար կշռի մասով ես համակարծիք կլինեմ բոլոր այն տեսակետներին, որ դրանք պետք է խելամտության սահմանները չանցնեն, բայց այնուամենայնիվ ես կողմնակից չեմ, որպիսի հարատև վախը, տագնապը և սուքը տիրի և թևածի, որտեղ մենք անգամ պատմությունից գիտենք, չէ, երբ որ Վինստոն Չերչիլին առաջարկեցին կրճատել մշակույթին հատկացվող ծախսերը, նա ասաց, ապա ինչի համար ենք մենք մարտնչում։ Եվ անգամ Վեստմինստերյան ապահովության ռմբակոծությունների տակ նրանք մշակութային ծախսերը պահպանում էին։ Անշուշտ Հայաստանի Հանրապետությունը պետք է փորձի սովորել ճգնաժամային իրողություններում նորմալ կյանք վարելու հմտություններ ունենալ, որովհետև մենք մեզանից չի ցավոք սրտի կախված պատերազմի և խաղաղության հարցը, մենք գիտենք, որ այժմ ամբողջ աշխարհում գլոբալ ընդդիմամարտության իրողություններում ենք բնակվում, և այս պայմաններում բնականոն կյանքի ընթացքը պետք է չխաթարվի, բայց նաև այդ մոդուս վիվենդին, որը քիչ առաջ ես ասացի, խելամտության սահմաններում ծախսերը պետք է խստագույնս պահպանվեն, և ես նաև կդատապարտեի, եթե գիտակցեի, դա արվում է ի հաշիվ ապաստարանների կառուցման, քաղպաշտպանության և սահմանային անվտանգության հաստատման։ Տևական ժամանակ է բանակցային գործընթացը կանգ է առել։ Հայաստանը հայտարարում է Բրյուսելում համաձայնեցված սկզբունքների հիման վրա խաղաղության համաձայնագիր կնքելու պատրաստակամության մասին, Ադրբեջանը եվրոպացի միջնորդներին կողմնակալ է համարում ու առաջարկում հարցերը տարածաշրջանում քննարկել։ Ինչի կարող է սա հանգեցնել։ Պատերազմի, որովհետև բանակցային գործընթացը ավարտվեց 2016 թվականի ապրիլյան քառորիայով, մինչև 2017 թվականը Սերժ Սարգսյանը փորձում էր ռեանիմացնել մադրիդյան սկզբունքների շուրջ, չստացվեց, այնուհետև տեղի ունեցավ ոչ բռնի թավշա հեղափոխությունը 18 թվականի, այդ իմիտացիան շարունակվեց մինչև 20 թվականը, դա իմիտացիա էր, բանակցային գործընթաց չի եղել։ 20 թվականին տեղի ունեցավ պայթյունը, ռազմական ագրեսիան։ Ռազմական ագրեսիայից հետո կրկին
միջամտությամբ պայմանավորված տարածաշրջանային ինտերությունների կանգնեցվեց, սառեցվեց, բայց չավարտվեց պատերազմը։ Վավերացվեց այդ հայտարարությունների տեքստը Չարաբաստիկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի, որի գետ 1 կետ չգործեց երբևիցե։ Մենք 21 թվականին էլ ագրեսիայի ականատես եղանք մայիսին, երբ որ հարձակվեցին եւ Սև լճերի հատվածը գրավեցին։ 22 թվականի սեպտեմբերյան ագրեսիան, որը իր մասշտաբներով ապրիլյան քարորիայից շատ ավելի մեծ էր։ Մենք տեսնում ենք այդ ագրեսիան անընդհատ, եւ ըստ էության կարող ենք արձանագրել, որ որևէ բանակցային գործընթաց չի եղել 2016 թվականից ի վեր, եղել է բանակցային գործընթացի իմիտացիա Ադրբեջանի կողմից Երևանի համար ջանքերով որոնելու այն շփման կետերը, որի շուրջ կարելի է բանակցել։ Այսինքն այդ հանդիպումները մենք կարող ենք որակել որպես հանդիպումներ բանակցային ֆորմատի ձևաչափի շուրջ, որ ապագայում պետք է ծավալվել բանակցություններ, բայց Ադրբեջանը գնում է սադրելու ճանապարով, Ադրբեջանը գնում է բոյկոտելու, ակնհայտ է, որ մեծ սադրանքի է պատրաստվում։ Նրանք փորձում են մաքսիմալ իրացնել իրենց պատմական շանսը, որ գուցե էլ երբեք չեն ունենալու։ Փորձագիտական շրջանակները քննադատում են իշխանություններին Ռուսաստանի հետ հարաբերություններում ներկա դիրքավորման համար, միաժամանակ ընդունում, որ Ռուսաստանից մեր դժգոհություններն օբյեկտիվ պատճառ ունեն, քանի որ վերջին 3 տարիներին Ռուսաստանի Դաշնությունը բազմիցս չի կատարել ստանդարտավորությունները։ Ըստ ձեզ, ինչպես պետք է վարվի Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Ոչինչ չէր կարող անել, որովհետև մենք հարացույցը չենք կարող պայմանավորվել միայն մեկ անձով, Նիկոլ Փաշինյանով, թեպետ եւ պետք է արձանագրենք, որ ռուսական ռազմական ղեկավարության համար նա հաճելի գործիչների շարքին չի պատկանում, բայց մենք նմանատիպ դրսևորումներ նկատել ենք նաեւ Սերժ Սարգսյանի օրոք, եւ ես պետք է փաստեմ, որ չափազանց խորը կասկածներ ունեմ, որ ֆուտբոլային դիվանագիտությունը հայ-թուրքական հարաբերությունների բարելավման համար հենց Սերժ Սարգսյանը նախաձեռնել էր այդ ծուղակից դուրս պրծնելու համար։ Մենք հիշում ենք, չէ, հանդիպումների ժամանակ նրանց համահրական վերաբերմունքը Սերժ Սարգսյանի հանդեպ։ Հետևաբար այստեղից ենթադրություն եւ նաեւ իլրումն այդ ենթադրության նաեւ իրավա քաղաքական պայմանագրերի բազա, որը հիմք է տալիս մեզ արձանագրելու, որ Ռուսաստանի Դաշնությունը պարզապես ռազմավարություններ փոխել Կովկասյան լեռնաշղթայից հարավընկած տարածաշրջանում, եւ այդ ռազմավարությունը պայմանավորված է ռուս-ադրբեջանական տնտեսական հերհար ռազմավարական պայմանագրի ստորագրմամբ 2002-2010 թվականների համար, համաձայն որի նաեւ ոչ միայն Ադրբեջանի միջոցով ենթակառուցվածքները պետք է համատեղ տնօրինվեին, այլ նաեւ Շահ Դենիզ նավթային ծննդավայրի նկատմամբ որոշակի տնտեսական շահեր պետք է ապահովեին։ Այդ իրողություններով պայմանավորված Հայաստանի Հանրապետության իշխանությունը որքան էլ ռուսոֆիլ լինեին, իսկ ես կարծում եմ, որ այժմյան իշխանությունները հակառուս ամենևին չեն էլ, անգամ այսպիսի իրողություններում այդ ռազմական դաշինքներից եւ կառույցներից դուրս չեն գալիս եւ երբեւիսե չեն դրսեւորել։ Անգամ Արցախյան պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության ռազմական ղեկավարությունը պնդեց, որպեսզի ռուս խաղապահներ տեղակայվեն Լեռնային Ղարաբաղում։ Այս հանգամանքը նկատի ունենալով կարող ենք հստակ ընդգծել այն փաստը, որ հարաբերությունների վատթարացումը պայմանավորված է Ռուսաստանի ռազմավարությամբ։ Եթե որոշվի Հայաստանով եւ Ադրբեջանով անցնող առևտրային ուղիները բացել ոչ խաղաղ ճանապարով, Ամերիկայի Միացյալ Նահանգները ստիպված կլինի օգտագործել ցանկացած գործիք, կանխել ու դա, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի օգնականը։ Ինչ նպատակ են հետապնդում նման հայտարարությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ Ադրբեջանի հարաբերությունների սրման ֆոնին։ Կանխարգելի նպատակներն հետապնդում, որպեսզի կանխեն թուրքական աշխարհի անկապտելիությունը ապահովող այդ միջանցքի աբսորբացիան, որի զուգահեռ ընթացող մասը ռուս-թուրքական համագործակցությունների հետագա ընթացքն է, որով Ռուսաստանը կստանա արևելյան Եվրոպայում կոնֆլիկտի կոնսերվացման համար հնարավորություններ իր ռեաբիլիտացիոն գործընթացները մեկնարկելու համար, որովհետև եթե մենք նայում ենք քարտեզը, հյուսիսային Բևեռլիից մինչև Պարսից ծոց, արի ու տես, որ միայն այդ Սյունիքի հատվածն է Սև խորոչ կարող հանդիսանալ ռուսական տեխնոլոգիական բացը ապահովելու համար Թուրքիայի միջոցով, եւ այդ ռուսական նավթագազային հումքի արտահանումը դեպի Թուրքիա անվերահսկելության մթնոլորտում։ Միացյալ Նահանգները կանխում է դա։ Եվ այստեղ պետք է մենք փաստենք, որ Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաքաղաքական շահերը համընկել են, եւ Միացյալ Նահանգները ամեն ինչի տակ նաեւ նկատի ունի զինված ուժերը Ամերիկայի Միացյալ Նահանգների, որտեղ գիտենք մեկ ավիակիրը իրավիճակը կարող է փոխել։ Եվ այդ ավիակիրները, եթե մոտեցան եւ խնդիրներ փորձեցին կատարել, տարածաշրջանում չկա մի պետություն, որ կարողանա դրան խոչընդոտել։
Եվ բացի այդ, ես հակված եմ մտածելու, որ ճիշտ քաղաքականություն իրականացնելով Հայաստանի Հանրապետության ռազմական ղեկավարությունը, եթե ճիշտ եւ ադեկվատ ընկալեց իր ուղղությունը եւ գնաց դեպի դրան, գուցե եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար գետնի վրա այդ force majeure-ը դառնա մեր զինված ուժերը։